Երակողմ հուշագրով ամրապնդվեց ԱԳԲԱ լիզինգի, չինական JAC և Իվի մոտորս գրուպի բացառիկ գործակցությունը։ Հուշագրի առանցքում հայկական բիզնեսի համար փոխշահավետ պայմանների ստեղծումն է։ Ավելի քան կեսդարյա պատմություն ունեցող չինական JAC մոտորզը արդեն 4 տարի պաշտոնապես Հայաստանում է։ EV Motors Group-ը ներկայացնում է JAC մակնիշի բեռնատար և բեռնաուղևորատար պիկապ մեքենաները։ Նոր գործակցության շնորհիվ հայ սպառողը JAC մակնիշի մեքենաները կկարողանա ձեռք բերել հատուկ պայմաններով։ Մեր հաճախորդները հնարավորություն կունենան ձեռք բերել JAC ավտոմեքենաները բացառիկ գնով և բնականաբար բացառիկ ֆինանսավորման պայմաններով։ Բնականաբար սպառողին շատ հաճելի է, երբ ապրանքը մատակարարում է նոր մեքենայով, և բնականաբար բիզնեսի համար շատ կարևոր է, երբ որ հիմնական միջոցը ձեռք է բերվում աննախադեպ լավ ֆինանսական պայմաններով։ Առաջարկելու ենք ֆինանսավորման ճկուն փաթեթներ և բնականաբար աննախադեպ ցածր տոկոսադրույք։ Պայմանները վերաբերվելու են ինչպես պետական սուբսիդավորման շրջանակներում ձեռք բերվող մեքենաներին, այնպես էլ ոչ պետական սուբսիդավորման ծրագրով ձեռք բերվող մեքենաներին։ Մեզ համար կարևոր է ընտրել հուսալի գործընկերներ։ Մեծ պատասխանատվությամբ ենք ընտրել այն լիզինգային ընկերությունը, որի հետ պետք է իրագործեինք ֆինանսական աջակցության ծրագիրը։ Որպես հայկական լիզինգային շուկայի առաջատար որոշեցինք աշխատել ԱԳԲԱ լիզինգի հետ։ Գործունեության սկզբից 4 տարիների ընթացքում հիմնականում ակտիվ ենք եղել փոքր բեռնատարների շուկայում, այս հնարավորությունը նոր հորիզոններ կբացի մեր համար, արդեն ծանր բեռնատարների շուկա մտնել, հուսով եմ, որ ամեն ինչ դեռ առջևում է։ Ավելի քան 130 երկրում ներկայացված JAC-ը, երբ մուտք էր գործում հայկական շուկա, մտավախությունները շատ էին։ Մեքենաների հուսալիությունը, անվտանգությունը և հայ սպառողի գնահատականը փոխեց ամեն բան։ Իրականում սկզբից շատ դժվար էր, որտեղ կային կարծրատիպեր, որ բավականին մեծ աշխատանք էր պահանջում այդ կարծրատիպերը կոտրելու համար։ Մեր հասարակությունում չինականը միշտ ասոցացվել է ինչ-որ անորակի էժանի հետ, ու մեզանից բավականին երկար ժամանակ խլեց, որ այդ կարծատիպերը կարողանանք կոտրենք։ Այսօր արդեն փաստերով ապացուցված ունենք, որ 200,000 կիլոմետր ավել շատ ծանր պայմաններում, հանքերում, մեծ չինարական ընկերություններում օգտագործվող մեր մեքենաները որևէ լուրջ խնդրի չեն բերում։ JAC մեքենաները շահագործվում են ամենատարբեր բնագավառներում՝ արտադրական, շինարարական, բեռնափոխադրմամբ և առաքմամբ զբաղվող ընկերություններում։ Հնվածով, որ դրանք տենց ծանր պայմաններում շահագործվելու, օգտագործելու համար արտադրված մեքենաներ են, կարող եք տեսնել, թե ինչքան են մտածում վարորդների հարմարավետության մասին։ Այսօր ավտոարդյունաբերության մեջ օգտագործվող բոլոր օպցիաները գրեթե առկա են այստեղ։ Մեքենաներն ունեն տարածաշրջանային ադապտացիա, հարմարեցված են մեր եղանակային և ճանապարհային պայմաններին, ինչպես նաև Հայաստանում առկա վառելիքի որակին։ Ընկերության բաժնետոմսերի 50%-ը գերմանական Volkswagen-ինն է, չինական նորարարությունը միավորվել է գերմանական փորձի հետ։ Ինչու ընտրությունը կանգ առավ հենց JAC-ի վրա, հասկացանք, որ JAC-ային արտադրողներ, որը ներկայացված էր շատ լայն մոդելային շարքով, այսինքն սկսած փոքր մարդատար մեքենաներից տարբեր շարժիչներով, էլեկտրական, դիզելային, բենզինային, հիբրիդային լուծումներով մինչև հանքերում օգտագործվող ծանր բեռնատարներ։ Մենք տարածաշրջանում երևի առաջին երկիրն ենք եղել, ով էլեկտրական բեռնատարներ է ներմուծել։ Ցանկացած վարորդի համար կարևոր է մեքենայի հետագա սպասարկումը։ EV Motors-ը առաջարկում է 5 տարի երաշխիք։ EV Motors Group-ը ԱԳԲԱ լիզինգի հետ մշակած նոր նախագծի շնորհիվ JAC մեքենաների ձեռքբերման համար առաջարկում է ֆինանսավորման արտոնյալ պայմաններ։ ԱԳԲԱ լիզինգի հետ բազմիցս առնչվել էինք տարբեր նախագծերի շրջանակներում և արդեն ձևավորված էին բավականին լուրջ վստահելի հարաբերություններ, դա էլ հենց պատճառ հանդիսացավ, որ հենց նախագծի սկզբից համագործակցությունը շարունակվեց հենց ԱԳԲԱ լիզինգի հետ։ ԱԳԲԱ լիզինգի միջոցով միայն այս տարի տրամադրվել է մոտ 600 միլիոն դրամի բեռնատար և բեռնաուղևորատար մեքենաներ, իսկ մինչև տարվա վերջ ակնկալվում է իրականացնել 2 միլիարդ դրամի լիզինգի տրամադրում։